Her gün bari bolon şala komik motor tam behind the wheel. Kaka ansız video itak bolor gelin varız kaka şat tüyün kaka bolay duray gelir. Ve şat urakhem nesil mink hasat kişi onla ken kes kaka. Kantra marge miyakamiz başa ortak gerek kalı kim direk like kere. Sibik miyakamiz tıdan esme nor kaka tıdan kele esir mezin ças basın. Ve sor vafşe inş karan ka aşık atayın. İş kan poh karan ka aşık atayın. U mars eska. O miyamitil mirafın tüyünün garen. Gına sen kayar can. Deyin çayar can sık sesin kiste mink miyakamiz şala komik kense nün tiyaret vodda vur mink verçan kam avartılayın kemeri kaka. U mirafın irakanum İnşa vuru sanatsız seriyeme şat vat eğer meri stak su hafton kışı sürüyordu. İnka ha vurvat vichokuma da jizluke karakterine kimi ham maturu lüsten varum. Ham esin işte razyatır nantan o hafton şat vat vichokuma nesur kağa mesasma vur menk etan kağpırcan tuning salon vur meri hafton sarkenk. Nesur menk miyak demit etmenk tuning salon vur ende meyat meri meri kina sarkenk. Unur artın karank kalentere intunenk vur hankar smartı sakpır. Çıdak mitellar venk u kalente mes miyastak dasi eti mes peçi gınasink. Miyak mes peri zürüyotov sirun Etmek kilometre var petimiz. 200 kilometre antamene normala hangi skanan ketank arans varazlu. Dajeste spor trajen odanımenk. Matros kısım miyel tipi goral alagusun hava kuma. Kısım miyel kamış jura. Yersinel. Ve sonuçta yersinel. Çelmaşına aha bu helma. Ete şart kişen ki kısım yersinel. Tamam lüçesin sakuradın. Dedim ben kanfor rejim. O sirun etmek karan çukuru. Tayan kala ende vafşı vafşı gönderi bonsa u inçer karan gidenen kesmeri haftaya bir am. Allah sınek sınek hafta ona bir öpele kile giden gönderi. Hafta bazar neyse. Ha pasiniz rozi hafta özne çok ha ens bana. En teğene vurdu bir mekinanların bacarım. Bu sınek işin gazan hafta ne kadar ha Ford Focus ha iskapıcı çıgidem inşa. Lamborghini avinatör ay ilk haur hazır. Gırıl atani. Ödem mekile lafşat unen. Ha Ferrari tamına hiçsun hazır ala sınek. Zırıl yotu tahtı ve çazıra değil. Ubitom vrem yakmış taksız unak kadızız. Nuste ka evakuator in 90000 eske mezet evakuator ka hayto pet gelni vor mer avtonen shum dets hanen ka yervi kamish ara ati hinravor vor asen ket men vekalumenk u men ket avtov etmen gorts yara vor larendov chvekalenk es logikai bari par nu gner es kana tank chen irakanum bas men kelen unenk entamner 2700 dollar pokh men kelen vor shat kish pokh unenk men kelen vor petka ashghatenk lav relenk tank et banum inşa katarvum mer varpetneri mot aghper avton sarkokh denk ende vafshi irank ish gnerin asum u saydem artan haskanank te mes vor ashkhankna petk onen tuin porsche alastan ay karanger es porsche yerevi vafshi mi 400000 karogh valni inşa vor inke hina u inke porsche jogumes ara brat che amare savdan brasi kashiraj etum enkeli vor sa asin che eka bes ksasaka gna zara na inke gna zade merav ay kes ban so lava ksmeng mas sport rejim reskara gusuden kavakum unor ksmeng kafort rejim eli hangi setum enk kuru jam privet noris gon kes kptu meta sara na ya hangi zroyo tarin gel merem mutlasra 90 yaush kak minimum kayver takshan kring So 300 metre mnats hasank prinsipi ens den demner sal denk inshan ende mezasun varpetnerem a besi set tegh na vabshe miro besi Ես ավտո սարքել տեղ չի արա։ Արա հայսի ուրիշ միսիայա, տես ասվա դրայվ մինի բուս, արա մեզ ասվա որս մինի բանը կշենք, գրողը տան, հետի մենք ուղակի մեզ առաջարկում են, որ մենք էթա ենք, դելա որ մենք տս կանենք, հիմա մեկ եսի անժտում ենք, թողում ենք ես մեր զրոյոցը ստես, կնսի մեր զրոյոցն է չի պրինսիպի, ու հել մենք նստենք եսի, արա պերսոնաժը լեգենդարը, բայց դսում արա թրվրում բան, կանք խապենք իշոր մեկին, Պրիցելը կա, թե պրիցելը կա, եւ կարաս խփեսել, այն ինչ-թվում է։ Համեսքին ինչ կարամ ես ավտոն նստեմ։ Ոայ հորը սարավ է կանարա։ Արա սիմը երտեւի ցանկևում ես ցուկան ես ամբալը։ Ռադը լի մենք նստում ենք մի բասը դրնենք ախպեր։ Ուրա։ Գնասինք, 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 վсё, վсё։ Շտրաֆ, արա լավ է արա։ Իտոգում 300 դոլար տվեց արա, որ ես չկանայի, վախ գոնե 100 դոլար ընդամենը կտա։ Փու շտրաֆը, դեթենք էլ շտրաֆը նեմ ուծենք ճոգում է սախտուղանքները։ Լավ, իմ եկեք նայեք, ես ինչ աշխատ անգամ։ Արա, հա, հեսա նայեք, այ ախպերսի գրումա, տեսես մանայի գալի։ Ձեզ ասում որ 5 հատ пассаժիր բերենք ավտոբուսով։ Հա, այսինքն ես ուղղակի 5 հատ пассаժիր ա պետ գտնել։ Օքեյ, արա, եթե 5 հոգի լսելու ենք այս ավտոբուսը, 8 հոգու տեղ կա։ Հիմա եկեք նայեք пассаժիրները որտեղ են։ Օրինակ դուք Ուզում եք, ոչ, սենսատես մետկա չկա։ Արա, ես մենք իսկապես միշտ չորը ակտիվացնենք, հենց մենք պետք է հասկանալ ես բա։ Հա, հես արա, նայեք, այ ցավը տանեմ։ Ստ 28 հատ пассаժիր կա, 11 հատ, այս ընդհանուր ճանապարհին ես ոնց հասկացա։ Ու հա 16 կիլոմետր։ Չէ, եկեք հենց մենք մի քիչ կիլոմետր ընտրենք, օրինակ հեսա 29 կիլոմետր գտած, վերնա 15 հատ пассаժիր կա վրոզի։ Ու հեսա, միրոպե, ինձ առաջ пассаժիր ստացուց, դա լի թե ինչ։ Արա, հայելի հես, այ ախպեր, միրոպե, մի անգամ ես մենք ճիշտ եղել եկրենք пастурен։ Նստիլը վարպետ, դու ես, բիբիբ։ Ամեն ավտոբուսի շոֆրենք էլ ենա ասա։ Ասա մարդ չկա ջոգի։ Արա մենք մեծ ճանապարհը ոնց որ եթում ենք, ոնց որ ավտոբուսով ասենք պիտի ուղղակի ճամփեն пассаժիրը վեկալենք ընդամենը 5 հատ։ Արա բայց քես հին բանը Volkswagen, էսի ժուկ շարեսեն ինչ են ասում։ Բուխանք են, լավ, ավելի արագ եթում, վայ վայ վայ, էս խալ են եթում։ Ավելի արագ եթում կամ են նորված ռեյոտը գրողը տանի։ Դա զատն ենք տալի։
մենք էս փաստորեն չենք կարավեկել ենք, որտեղ էտի մեր ճանապարհի վրա չի։ Մենք ասում ենք սպորտ ռեժիմ ունենք։ Արա հա, էլի էսա։ Սպորտը դա գելի սկսում մատրով եսում լավ աշխտել, օրը սիս ու ասած էթում։ Նա դա ասած ինչ որ օֆորդը ճանապարհկել ինչ որ մտած մեզ տանում է։ Ինձ մի բեսամ տտրքած հետը ինչ կա։ Չովքի արի շլավնա կարտոզ էս խաղի արա ինգել բեսամ տույնը սարկած։ Գնաց իգրա դրանք սպորտ ռեժիմով էլ տանք ենք։ Ռոտը սրա մատրով էլ որ լավ վիճակում է, մենք հələ որ էս ավտոն չենք խփե նորմալ է։ Սա դու մի քիչ արագություն ավակի ու նոր կսում ենք կոմֆորտ ռեժիմ ու հանգիստ էթում ենք դրանք հələ ինչ կլենտ ենք վեկալ ենա հաջոր կանգը արդեն այսպես վերևնա։ Դրանք հələ ընդ գոնե մարկնեսի թե չէ։ Այսի վայնի բազանա նայ կարա ասում ենք էլ։ Եթե մենք աշկի սալդատ մալդատ վեկալ ենք սուս ժոգում է սարա։ Արա հայելի նայ եկար ես իսկական այրոպորտա վայն դզս։ Օպ ասե մարդ կա մի օքի նախ տեսել եմ վարպետ նստի։ Եկել ենք։ Չես նստում ախպեր։ Արախի ոչ մեկ չի նստում։ Արա սա չի նստավ անգեր սիփաստոն այդ այս համարի ավտոբուսի ինչ էր ստացում ստացվում է դելա վելան։ Արա կովրաստը գիշ ցին ճանապոր անգեր։ Բանի կողով ենք եթուն վայնի բազայի դզես։ Հա միած կանգրստի եմ մի անգամից հələ դեն գոնեսուս մարկնեսի թե չի այ ախպեր։ Վերջի վարիանտ ակ մի հատ աղջիկ անդ քչիկսի կանգար։ Ա աղջիկ չորավ այդ տղամարդը պաստորեն հələ։ Արաբի արա կովրիս դուրը պիտի բացի որ կանունային նստեն իրանք։ Արա սա շիսպի դուրը բացեն, որ անկա ունեն նստեն, X-ով դուրը բացում է, գրողը տա։ Լավ, հələ մի րոպե, կան, եթե զատո ժողեցինք այդ ձեր, արա։ Սպասեցի, ես խոժմնակ եթում են առած դուրը բացելու, ոքի սպասում էի։ Так, լավ, հլնենք թե մի հատ հաջորդ կանգառում դուրը բացենք, դեն կնստեն, թե չէ, իրոքան ճամփին բացենք, չէ՞, ես ճանապարհին դուրը չի բացվում, այդ բերը սաղ մտածածա։ Օքեյ, հիմա ասած ակուրատ են թեքվում ենք։ Դենք հələ ուրա մեզ տանում։ Արա բայց հələ ոչ մի հատ պասաժիր չենք վեկալի անձեր, արա ինքը 5 հատ պիտի վեկալենք, ոչ մի հատ չենք գտել։ Լավ, ֆրում ենք հələ որ։ Հելոք, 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 հելոք։ Չի կարելի շուրգալ անգեր ջան։ Ակուրատ նինա 600 մետր հաջորդ կանգառն դենք հələ դեմարտ կլինի թե չէ։ Մոտենում ենք մի հաջորդ կանգառային, ունդը նախ մի հոգի կա։ Հիմա ես դռները բացեմ, ես հույսնեմ գոնե ես վարպետը կնստի սիրուն բրիչոսկով հələ։ Օպ։ Արա հայլ այս հավատալ եմ։ Արա բացեմ ենք դուրս չենք բացում դրա բան մարշեր նստում։ Հələ ու դա նստել, հետո նստելա հելո։ Օրս ինչ հանգերսի հայ ալսա ունքերի հաստությունն ու երկարությունն էկ լրիվ սև թրաշով բան նախ հայ հանգերսի նստը։ Լավ գնացինք, օքեյ։ Ո՞վ էս դու ապեր, արի։ Արի։ Ահա նույն գյալուսա պրոստո ուրիշ գույնի մազրը ոնց որ նստի էլի։ Իդեալական հելանք։ Հաջորդ արիշ դույն անգեր գնացինք։ Ճարսեն ոնց որ արի եք հոգի դաժե հայտվա վայ ախպեր։ Ձուզ է ծորա։ Անայք սա դաժե բուրգեր կինգ կանգեր։ Բուրգեր կինգա տոլի ես իմ չես ոնց որ գտա Սանդրեսի մեջի բանը լեն կաֆեն էլնի արեսի գետոյն ինստումավ կեր որ խացել են Սանդրես կիվանես ինչ հետեմ։ Բեսամ նման է դրան։ Դա գնացինք հաջորդ կանգարը։ Լավ։ Լավ էլ ավտոբուս էլի մարշուտկա է կոնկրետ մերը։ Լավ։ Արա ասես 3-4 հոգի մարկ աստնախ դեմ կա սաով նստեմ միամիտ։ Բացում ենք ու 1 2 3 4 սաղ լստան, всё, ֆուլ ախպեր ավտոբուսը հելանք, հելանք, անգեր ավտոբուս մեջ տեղ չկա էլ, մի հատ նայում ենք ու գնացինք։ Սա մի հատ պետքա բան միացնել, անգեր ջազ, թաթուլի ջազերից մի հատ գալի միացնել, որ ասենք սախպասիջորները ջոգեն, որ ցտուկի հայկական մարշուկեն ամենիշով տարբերվում է մնացածից։ Ու մեզ բոլորին մենք ակուրատնի վերում ենք հացնում ենք ստերա կակրաս, իդեալական։ Ու հետո քե ինչքան փող կաշխտեն կեսրանցից, ստելա բան, մարթը 100 դոլար թե թե ոնց ասեի գները։ Սիրուն կայնում ենք ստե, դուրը բացում ենք, ադկրիս դվեր։ Всё. Ինչ եք ժողովուրդ։ Ասես սաղ աշխտում են արա։ Բայց ի՞նչ փող աշխտանք։ Օրը 3800 դոլար, ված չգիտեք։ Նովե զանանի, պապիչ ծուրվին 6-ը դա 5-ը ուռովնի։ Օքեյ, ախպեր։ Այսինքն մենք եթե ուզում ենք մեր վարորդական լեվելը հանենք քշելու, պետք է ոքի լիքը ավտո քշենք, ճիշտ է։ Հիմա մենք անկա մարդկու շոֆեր աշխատենք ու կանք տաքսիստ աշխատենք, ճիշտ է։ Արա, բայց մեր տաքսին շատ ված վիճակում է, հենա մեր տաքսին։ Ես մի կարամ հետարքիրա էս մի ավտոն վեկալեմ, թե՞ չէ։ Հələ քենեք մի հատ նայենք, հիմա ասենք ես էսիդ կայնստվում ստես, ազևը մենք սովորեցինք։ Օքեյ։ Ուզում վեկալեմ էս մի ավտոն։ Էսիս ոքի թազայա։ Հələ։ Արա հալի սալում այդ ավտոն վաբշե բոմբա։ Ոքի արնով էս եկալում։ Հետո մենք հետագա մենք կարող ենք սեփական ավտոն եկալենք։ Զրիոտ, որ այլ արնին փող չլանք, այսինքն մենք ավելի շատ փող կաշխտենք։ Բայց հələ որ սենս։ Так, բինես пассажиրը միացնում ենք, իսկ այս пассажиրը տրեբուշով կոմֆորտ։ Հա, օքեյ, ախպե, թող կոմֆորտ ուզենեն, դեր զատո փող կտան ավելի շատ։ Գնացինք։ Ցույցն արդեն միակամից կլիենտը կա, հելանք։ Կագրած դեղին ախպեր ակուրատնի սիրուն սաղ բոմբա։ Արնայք, սա կամած կմս արդեն մութան գնում է ու մենք կարանք մեթանք տուն քնենք ըստ լոգիկայի, ճիշտ է։ Так, բայց մենք մի կլիենտ ունենք ախպեր ջան, պրիտոմ 2000, մեր ո՞րն է էս արա։ Բրա դու ես մեր թենդերը երդիտ են, դարի ջոգի։ Քո ավտոյի համանդրը ինչա որ կա պատվել ես, բրատ։ Так, բրինես пассажиրը, լավ, վեկալանք։ Օրը 1956 դոլարը փող ա տալիս, всё դու մենն ես, բրատ։ Հելանք մի անգամից, thank you very much։ Так, կոմֆորտը ուզում թե չէ։ Արա, հա դա էսի կոմֆորտ ա ուզում, ապե։ Այսինքն մենք մի սպորտ ռեժիմ չենք կրակցենք, դի կոմֆորտը հանգիստ ենք, problem չկա։ Մենք վրազել տեղ չունենք, եվրոպեն սպասաժիրը մեզ լավ փոխտա, մենք հաճելի եթում ենք, սյո, սաղ բոմբա։ Սեկա մետ արամասցիրանը կարենք միասնենք ռազիոյով, ախպրժան։ Ա, մենք ռազիո չունենք, այս ավտոյի մեջ
կերկենք գարուն դե լավ պետք է աղբջան պետք քանի ագրանները չեն հավաքվում ձենի վրա սիրուն ակուրատի մեր պասիժրին հասնում ենք տուն ու կգրած մութան գնում մենք կնանք այդ տուն քնենք հավը մեր տունն եք դնանք թե վաշը ինչ ձևիա մեր տունը որտեղ մենք ինչ խասացել ենք էլ մեր տուն չեն գնացել ինձ հետ արքի ատենը վաշը ոնց էլի սարկած այդ բայրը հա տրասի վրա տեղ ահա որ արագություն ենք իմ հավաքե 140 ենք դնում կոմֆորտ ռեժիմի տակ մեր պասիժրը ասած մի հատ խփեք անկամից դուս է տրնելու ինքը հետևից մենք լավ ենք ռեմենեքսել ենք մենք ցախ բոմբա 152 են կետում 07-ով կոմֆորտ ռեժիմի տակ ու ռեսկի տորմուզ ենք տալի բրատ արա չէ արա ծառը փոքում էր այն գնում էր լսում եք նից ու դարտվենք օ մայ գաշ ասում արա ես դիմացում բայց նորմալ զատո սա կոմֆորտ ռեժիմն աղբջան սա թույն անգեր գնացինք շարունակում ենք ակուրատ ինգեր ո դե տրասը բեսամ բարթ էլ ինգեր արագությունը շահավակել է կոնկրետ դիքես իշտում լեն ճանապարհը ձև չի գաշ չտա սա աղբեր պետի պետի մատրոն մենք ցույց ենք ոնց է այդում այդ ավտո էլի իշկնա մաքսիմալ արագությունը իշկնա բաբշե լավ եկեք լեսան բարով խերով հասցնենք տեղ ինգեր այդ տանկտուն մտենք ոչ մեր տունը ինչ վիճակում էլի ասի ասաբնյակա թե ասենք քարֆորսելի նման էլի շուտ կոնտեյներ այի չաշի գիտեմ գալի մետ ուֆտա տունը որ տունը պետքա շուտ փոխել ինգեր շատ իմանամ ակուրատ էս մեր վարդ պետքն մի հասցնենք տեղ ու ժողին կլե ինչ ենք անում բի քերֆուլ արա ասումա մենի զգուշ եղի էլի ինգեր մի տար գլուխս կեր այնպես եղար ինգեր 100 տարվա ստաժ ունեմ վարդ պետ ջան արա ինգեր 100 տարվա ինչքան գոն կասես խացել եմ բրա տրա ֆորզա խաում եմ ասիտո կորսա խացել ենք այդ սավտան եմ էլ չեմ ասում գտա ստորան ռուլով մուլով առանց ռուլ ինգեր ջոյստիկով net Sportspeed. Արա ինչ ուզես ընկեր, այո, ես միլիոն տարվա ընկեր խաղային ստաժ ունեմ, ընկեր ավտոքշելու ունես, ոնց ես ասում be careful, արա ամո չես անում, ընկեր ռեմենը դաժե կարա ցանես, հանգիստ է տանք։ Ճիշտ է, դե պայտակ մտանք ծառետակ, բայց դա ոչ պատահում է։ Արա լույսերը պետքա վառել, տեղ, ուժը շատ է մութ ընկեր, տես, դաժե կանքս դալնիկս ենք, դաժե սաղին քյորցնենք, բայց չի չարժի։ Ակուրատնի, ակուրատնի։ Всё. Էս վերա Ուզբեկին բերինք հասցրինք տեղ, միտենք մեզ ինքի իշքան փող կտա։ Պրոդ 2700 բիտ արտուլ 2800։ 5241 իդեալական։ Հիմա ավտոն թողում ենք ստեղ, հելում ենք ավտոյից ու մենք մի կանգ տելեպորտել ենք մեր տուն։ Մեր տունը ո՞րն է։ Так, տանս նակա, եթե չեմ սխալվում։ Արա հեսա, երևի մի ռոպե։ Հա հեսա, դու մարա փաստորենից քաղաքել եկել ենք, ընդամենը 100 դոլարով։ Գնացինք, օքեյ։ Արա ես վայ հորս, արա վարես։ Սիչ վատնա։ Так, սա ինչա, վզայմացես, թե մենք կանգ մեր ավտոն կանչենք, արա, հա։ Ստացվում, այս Stinger, արա գրողը տանի Stinger, արա։ Մեր սեփական ավտոն Stinger, հա, իրականում դուք հետագայում կասկնեք ես խեմ ասում Stinger, էլի, որտեղ գրողը տանի, լավ, օքեյ։ Ոնց են կանչում, մի ռոպե, բա ոնց են կանչում, ես ավշե կարամ կանչում, թե չէ։ Այս է X, Visus Transportes Stress, X, տակ։ Հա, ու կոտ մի սխմի վրա, всё, արա, ես ավեր վայրենին։ Ու քու կատաղացի մեկը։ Լավ, լեքեք մե տունն ենք տանը մեջ, ինչ կա որտեղ, ես պետքա դաժե քնելել։ Հələ դուրը բացի, ախպերս։ Զայմաձեսվե։ Так, управление зданием использовать։ Ահա, բացեցինք, արա, լավ է, սի տունը որս այնգեր։ Դուեն քարֆորսելի կոնտեյներից ավելի լավ վիճակում, հա, անկեղծ, ավելի մեծ է տարածքը, բայց լրիվ նույն բանն է, պրոստը մի քիչ մեծ կոնտեյների մեջ չես ու նույն միատի կրավատն է։ Դե լավ, քնենք, ախ, հետո ասենք գանք տունը ռեմոնտ կանենք, ինչ ասեմ, ընկեր։ Так, спать. Գնացինք։ Կագրս առավոտով գելնենք։ Հայաջուն, քանի մենք քննացեք, մի մոռացեք, ի՞նչ եք անպայման բաժանորդ գրել հայաջուն Ալեքին, կոմենտում գրեք, բավեշե ի՞նչ եք առաջարկում մենք այս հայր մեջ անենք, ի՞նչ աշխատանք եք ուզում որ մենք աշխատենք, հիմնական որպեսի հող աշխատենք ու մեր ավտոներից ունենք անենք 8000 ավտոներ արդենք, ու մենք էս արդեն կագրած զարթնենք առավոտը ժամը 8-ն է, ոնց որ ասում է, տորանը ստայոց, տամուբոկ, պադա 7 ախեր ջան, գնացինք։ Բարպե դուրը բացի, դուրը փագի, հելանք։ Արա ես հիմա առաջարկում եմ տեղ ջան, մենք նստենք մեր Stinger-ը, գազան, սվաբոտնա եզդա, օքեյ։ Ու այդ թանկը լբան, այդ ավտո տյունինգի տեղը, ինձ հետաքրքիր թե դավշե ինչա կատարում, տաքսե պրադավեսնա սի եւ ծովրական ուտելիք մուտելիքա, ինձ թվում է, տաքսի աշխատանքն է, սի ավտոբուսի աշխատանքն է, էսի զապրավկեն է, մեր ավտոյի բենզինը չգիտեմ ճիշտ ասած ոնց է, հա կնայենք։ Արա բայց տյունինգ սալոնը ուր դեղա հետաքրքիրը։ Հա հեսա, հեսա մագազին տյունինգը գնացինք։ Կագրաս այդքան error չի հելանք։ Հա բենզին մենք հելունենք, նորմալ է, տայեք, սաղ բոմբա։ Էս ուժը մենք հենց սպորտ ռեժիմով ենք մենք էս ավտոն քշում, սպորտ ռեժիմը կարող չանջ տենք էլ principi։ Աջուկում էս ցտեկա առանձին տաքսո աշխտակ, ու կա առանձին երբ որ դու ուղակի քո ավտոն ես քշում, ու քո ավտոյով ինչ որ մարդկանց ես ընթացքում, վեկալում ու տանը միած հասնում միած տեղ, ճիշտ է, դա երևի մենք դեմից այդպես միսա ենք այլ։ Այդ երևի ավելի քիչ փողա տալի, բայց զատո քո ավտով է տրելս նայեք, հենց վայրինին նայեք, արա սուպրայ անգեր, արա ես էլ եմ սուպրա ուզում, արա կամած քշերած ծխիր ծաղ ավտոյի տակը։ Так, հեսա հասանք, արա դա շա ավտո սալոնն է, նայեք, այս հավատան եմ, ծ դիլերն է, հեսա ստեր մաշտիկը բավշե թանգնելելու, այս թվում է, հլեկելեք նայենք, լավ, սենսմո, արա հնա 110, արա սիշ Ես լեկտի գներա, բայց մի բացյունիկ այդ դեպքում ցտես շարաբացյունին գը լկայնի։ Ցույցածել է որ ցտեյակ, օ ներքևի հարկ կա ինչ-որ, թե դժվար։
չներ քիվարքսին շպիտի լարանգել հա հեսա արա հա հեսա այդ ցավը տանեմ հետևնա ժոգում ես հիմա վլը մտանք ստեվի պրիպլի բուկը նազնաչենիա ովաց նին գանում արա սնեք ինչ թույն ամենից արկա տենց վեսամ դուզմա դաժ բանտաժ բանկա հա հեսա արա սմինիս մաշինու դեմեք մի հատ ավտոն ենք ընդամենը տակ ռեմոնտ մենք ավտոն ռեմոնտի կարիք ունի դվիգից էլ ոչ 57 Եկեք սաղան ենք ռեմոնտ, թո արվի, օքեյ, ավտոնտո լավ վիճակում ունենք, կարան գույնը փոխենք։ Ու կապույտ գույնից իրական դուր է գալի, բայց հլը ասենք թե հա սենց է, տես։ Կարանք սա սիրուն գույներ տան, ոչ չէ, կապույտը թո մնա ախպեր, կապույտը սյոթեքի այս ավտոնի սազում է, անգեր, թո կապույտը մնա, ըհը, նազատ, էլ ինչ կա, գոնոշնի կալոսը, այդի, այդի բանդաժների գույնն է աշկից, օքեյ, դեմ էս պեչի, արա այս մենք ովշից գույնի մեջ ենք, այ ախպեր, մի զապշախներ եք եկ նայենք, տրանսմիսիոն, արա սա դեք դաժը ստատիստիկա կա իշկան ազորանում մատորը, հեմին եք 141 ձյաոժամ էր ավտոն ընդամենը, լավ, ասենք թե մի տրանսմիսիոն ուզում ենք դնենք չգիտեմ ինչ, բազվի ռազիատոր ուսնովելեն, ռազիատորը բալչովը ռազմերը, 8 կիլո է, 1000 դոլար, բայց դա ի՞նչ ամես տալիս, թե չի տալի, տես, բայց դա մեզ պեչի, ուա, տուրբունադով կանգնենք, հլը մի րոպե, Հեսա դա սյուժե զուտը դա 170 ձյաուժը հելում ավտոն այ ախպեր ու 25 կիլոց շատնում է այսինքն ուբրավլայմես են գնում բայց 10000 դոլար այդի մենք այդքան փող չունենք հա այդ երկիրը լավ հլը մի նոպե բան ենք ասենք թե բանտաժներ են այնք 39 հատ բանտաժ կոլոս են այ ախպեր դաժե կամ էս բանտաժները փոխես ըստ ծիված լսվա զինո ջիլտի кайֆ кайֆ 5000 էսի թանգայլի լեվոր փող չկա տակ աերոդինամիկա կապոտ Այս ավտոն կապոտ չունի, հա բաստորեն։ Հա ոչ մի բան չունի արես մեր ավտոն։ Դեսի որ սկզբնական ամենասկզբի ավտոնն է, դրա համար ոչ մի ունենք չունի։ Էլի սուպրեմ բեսամ շատ ունենք ունենա։ Լիցենզիան տաքսի, հա կամ տաքսի լիցենզիա առնենք արա սա ժողում ես։ Բխի երկու հատ որ։ Հրաժարվեց պրեմիերս պրեսաժիրով տաքսի։ Հա, էսի բաննա, значоկնա զուտար ավելի սիրունա։ 2000 դոլար։ Արա բայց հետ արքես, կմենք մեր ավտոս սեփական հետագայում կանք տաքսավա տանենք, ոչ որ բան էլի Yandex տաքսի։ Кайф, кайф, кайф. Այդ չեմ ես փողը պետք դրեք, կարոջի, այս վարկոպը ինչու անգեր։ Մոժը պրիկրիպիս դիբաշո պրիցեպ։ Ահա մենք դաշի կարանք պրիցեպը այս այն առաքում է կարանք այս ավտոյով տանենք, իշմեք, որ մենք մեջոք բան ենք տանում, այս ավտոյով կարանք տանենք։ Այսքան հետո քո սեփական ավտոյով ամեն ինչ կարաս անես, ինգեր է ստացվում, հա։ Չի, հաճելի է անգեր, բեսամ թաճելի է։ Բայց դեմի հատ պետք է մեզ որոշել, մեզ այս ավտոն պետք է ունենք այն, թե չէ, որտեղ ես ալչատ ուզում եմ Մենք փող աշխտենք հիմա, առնենք մի հատ ավելի տենց հաճելի ավտո, օրինակի համար սուպրա։ Չգիտեմ, դա սուպրա նման ինչ-որ մի բան։ Օրինակ լինի գազան ավտոներ կան։ Արսի մի ջեփ է։ Էս ավտոն նոր է հելել ընկեր։ Էսի Hyundai-ի թասա ավտոն ընկեր, որ էս տարի է հելել, լլ դաժե արտադրության մեջ չկա նույն հիմնական։ Էսի Hyundai-ի ընկեր։ Ինքը իրականում ահավոր սիրուն տեսք ունի, ավտոն իրականում կա, էսա սպորտային տարբերակն է դրա, նայեք։ 435000 գժվել է կարա, բայց օրինակ դա 65000 ֆրանկ երկրորդ BMW առնենք, էլ ինչ կա։ Կան Ferrari արդենք, լիմուզին կարանք արդենք, չես է ջիպնիմ չեմ ուզում, անկեղծ ասած, լավ, ոքի, մենք էլ պալմում ոնց հասպան բոմժ ենք, փող չունենք, աղպր ճան, լուչը մենք ետանք բո աշխտենք, լավ, էք հաջր նոմնը սերան եսքանով ավարտենք, պրինցիպի, էլի, աշխատեցինք, մեր տունը տեսանք, մեր ավտոն հետ բերեցինք, ոնց որ ասում ավտոն ռեմոնտ արեցինք, ես իմ առաջարկում ես իրեն մենք եսքանով ավարտենք, խնդրեմ աջան, անպայման բաժանորդիկերվեք ալեքին, կոմենտրում գրեք հլը վաբշե, դուք որ մեքենան կուզենք, որ մենք առաջինում ես առնենք, որտեղ ես ավտոն չեմ ուզում ծունին գալ, ես ուզում եմ միակամից ավտո փող ավակեմ, որտեղ ունեք 50000 էլի նորմալ է Ferrari-ի համար, դաժ ասեմ Ferrari-ն ու Ferrari-ն համ ինքը զավասկույտ վիճակում ավելի արագ է թա, համ մենք կարենք դանով արդեն տաքսի լիցենզիա առնենք օրինակի համար, ու տաքսով դենք, կամ դաժ ասեմ թե տաքսով եթե մենք կարենք դան գոնգեքին մասնակցենք, արդեն Ferrari-ով ժողում ես ընկեր ջան, ես որ այժմ կսպասեմ ձեր կոմենտերին, ամբեմն կոմենտում ակտիվ եղեք, բաժորդեք ալիքին, դրեք լայքեր, ես մենք արդեն կազմենք հաջորդ վիդեոյի մեջ, ես կփորձեմ դաժ վիդեոներից դուրս ազատ ժամանակ որ լինի մտնեմ փող աշխտեմ, որպեսզի արդեն մենք մնացած վիդեոների մեջ միանգամից արդեն նորմալ փողով սկսենք